Շնորհակալություն, հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, կառավարության հարգելի անդամներ, սիրելի քաղաքացիներ։ Իհարկե նախուզում շնորհակալություն հայտնել պարոն Հակոբյան բովանդակալից հաղորդման համար։ Դժվար է արդի աշխարհը պատկերացնել, մանավանդ գլոբալացման մեջ գտնվող աշխարհը պատկերացնել առանց մեդիա դաշտի եւ բարձր տեխնոլոգիաների սրընթաց զարգացման։ Եվ մասնավորապես երբ հաշվի ենք առնում, որ այսօր աշխարհը գտնվում է նոր տիպի կորոնավիրուսով պայմանավորված համավարակի հաղթահարման գործընթացում, եւ բնակչության զգալի հատվածը պարտավորաբար եւ կամ նաեւ այդ զարգացման տենդենցի արդյունքում հայտնվել է անմիջական կախված մեդիա դաշտից եւ մեդիա հողովակներով փոխանցող տեղեկատվությունից, երբեմն տպավորություն է ստեղծվում, եւ մասնավորապես այն երկրներում, որոնք գտնվում են ժողովրդավարացման, զարգացման, կայացման ճանապարհին, մարդը հայտնվում է երկու ասիմետրիկ, կարծեք թե աշխարհների միջև։ Մի կողմից փոխանցվում է տեղեկատվություն, որը նա լսում է, վերլուծում է եւ փորձում է ընդդեմից ստանալ իրենց իր համար կարևոր բաղադրիչներ կարծիք ձևավորելու, իսկ մյուս կողմից կարող է հնչել կարծիք, որը ամբողջությամբ հակոտնյա է այդ նախապես փոխանցված տեղեկատվությանը։ Շատ կարևոր է, որպեսզի մենք ամրագրենք մեզ համար երկու կարևորագույն հիմնադրույթ։ Մի կողմից դա ժողովրդավարական արժեքներն են եւ դրանցով պայմանավորված ազգությունների շրջանակն ու սահմանները, որոնք որևէ կերպ չեն կարող արգելվել, եւ մենք պետք է փաստենք, որ ժողովրդավարական ուժեղ երկրներում մեդիա ոլորտը առավել եւս քան ազատ է եւ գործում է զանգվածային լրատվական միջոցների պլուրալիզմը, որի շնորհիվ հնարավոր է լինում ոչ միայն ազատ գաղափարներ եւ մտքեր փոխանակել, եւ որի արդյունքում անհատը կարողանում է ինքը կողմնորոշվել մատուցվող մեդիա պրոդուկտի ընտրության հարցում, այլև ըստ էության գեներացվում է առողջ քննարկման մի դաշտ, տեղեկատվական դաշտ։ Ես կարծում եմ, որ չափազանց կարևոր է շարունակական դարձնել մեդիա գրագիտության ուղղությամբ տարվող աշխատանքները։ Շատ հաճախ մենք ասում ենք, որ տարբեր տեղեկատվական հոսքերի արդյունքում կարող է խեղվել այս կամ այն ընկալումը հանրության այս կամ այն հատվածի մոտ, բայց մենք չենք ընկնվում հարցի բովանդական եւ խորքային խնդրի մեջ։ Դա ակնհայտորեն մեդիա գրագիտության նվազ լինելու առկայության հանգամանքն է, եւ այս ուղղությամբ տարվող աշխատանքները անմիջականորեն փոխկապակցվում են նաեւ կրթական ցենզի, կրթական մակարդակի հետ, եւ որքան մենք այս ոլորտում բարձր պահենք մեր նշաձողը, այդքան զարգացումը եւ ըստ էության մեդիա գրագիտության բարձրացումը կլինի ակնհայտ եւ ավելի հստակ։ Եվ մենք շատ լավ գիտենք, որ պարզագույն ճշմարտություններից է նաեւ, որ սպառում է գտնում այն ապրանքը, որը ըստ էության ավելի շատ պահանջարկ ունի։ Եվ եթե մենք այս դեպքում մեդիա դաշտում տեսնում ենք մի կողմից մատուցվում է մի ապրանքատեսակ ինֆորմացիայի տեսքով, որը պայմանական գտնում է սպառում, եւ այդ սպառումը մեզ համար տարօրինակ է թվում, մենք անմիջապես պետք է հասկանանք, որ այստեղ ունենք կրթական նշաձողի ցածր կամ միջին մակարդակի առկայության հետ։ Սա մեզ համար խնդիր է, եւ ես համոզված եմ, որ մեր նման ժողովրդների համար եւ առավելապես Հայաստանի Հանրապետության համար, ով ունի գիտական մտքի մեծ պոտենցիալ եւ նաեւ ունի մշակութային մեծ ժառանգություն, մեդիագիտությունը նույնպես, ինչպես նաեւ կրթական նշաձողը, պետք է լինի բարձր։ Եվ այս բարձր նշաձողը սահմանելու արդյունքում մենք նաեւ կարողանանք ամբողջությամբ մակրազատել, պայմանական ասած, այն հողովակներով փոխանցող տեղեկատվությունը, որը միանշանակ պետք է լինի անաչառ, եւ ըստ էության հնարավորություն տա, որպիսի քաղաքացին, մարդը կարողանա ձևավորել սեփական առանց կողմնակալ ազդեցությունների ընկալումներից առաջացած միտքն ու գաղափարը։ Շատ կարևոր է, որպիսի այս ոլորտում գործող տարբեր սեփականատերեր ունենան ամբողջական թափանցիկություն հանրության առջև։ Շատ կարևոր է, որպիսի այս ոլորտները վերահսկող
պատկան մարմինները լինեն առավելագույնս թափանցիկ եւ անաչառ եւ չունենան որևիցե կախում, որպիսի հնարավոր դարձնեն վերնշված բոլոր արդարացի ուղիների, խոսքը վերաբերում է տեղեկատվության փոխանցման, ամբողջական պատկերը հանրության համար եւ տվյալ դեպքում նաեւ Հայաստանի Հանրապետության։ Գիտեք, այսօր եւս երբ հաճախ մտնում ես տարբեր լրատվամիջոցների միջոցով փոխանցող տեղեկատվության այդ ողորձանոթի մեջ, նույնիսկ ամենա կարծում եմ իրեն ճիշտ է շատ գիրթ համարող մարդու համար բախվում ես շատ դառ իրականության եւ կրկնում եմ, թվում է, ստացվում է մի այնպիսի տպավորություն, թե գտնվում ես երկու տարբեր աշխարհներում, պայմանական ասած, եւ կամ հանրություններում։ Եվ այս բանը չափազանց կարեւոր է հնարավորինս կարգավորել օրենսդրական մեխանիզմների միջոցով, որին նաեւ ձեռնամուխ է եղել մեր խորհրդարանի հայտնի հանձնաժողովը, եւ միևնույն ժամանակ ուզում եմ նորից պնդել եւ համոզմունք հայտնել, որ ժողովրդավարական կայացած երկրներում այս ոլորտը պետք է լինի առավելագույնս ազատ, եւ ժողովրդավարական երկրում չպետք է լինի որևէ տեսակի մտահոգություն առողջ տեղեկատվությունը տեղ հասցնելու հարցում, քանի որ մենք պետք է վստահ լինենք, որ սպառող լսարանը իր մեդիագրագիտությամբ եւ կրթական նշաձողով համապատասխանում է պետության կողմից աշխարհին ներկայացվող ժողովրդավարական արժեքներով եւ իր սեփական քաղաքացիների ժողովրդի մեջ տարածվող գաղափարախոսության շրջանակներին։ Շնորհակալություն։